ԱՄՆ-ի պետքար տուար Ջոն Քերրին երկրի օրենսդրի բարձր պալատի սենատի բանկային հանձնաժողովին կոչ է արել հետաձգել Իրանի դեմ պատժամիջոցների նոր ծրագրի ընդունումը, քանի դեռ այդ երկրի հետ բանակցություններ են ընթանում։ Քերրին մասնավորապես ասել է, թե այս պահին պատժամիջոցների սահմանումը կարող է խաթարել բանակցային գործընթացը։ Իրանի կողմից բանակցողները այն կարող են դիտարկել որպես բացասական վերաբերմունքի դրսևորում, ինչը կխաթարի բանակցությունների ներկայիս փուլը, որին հասնելու համար 30 տարի պահանջվեց։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը նշել նաև, թե ներկայումս բանակցություններին մասնակից Գերմանիան, Բրիտանիան, Ֆրանսիան, Ռուսաստանը և Չինաստանը համատեղ դիրքերից են հանդես գալիս, և որ առաջարկվող ծրագիրը, որի մանրամասնին Քերրին չի անդրադարձել, այնքան խիստ է, որ իրանական կողմը մեծ դժվարությամբ է համաձայնել դրան։ Այսուհանդերձ ԱՄՆ-ի օրենսդրի որոշ ներկայացուցիչներ թերահավատորեն են մոտենում Քերրիի ներկայացրած ծրագրին։ Մասնավորապես հանրապետական սենատոր Ջոն Մեքեյնը տեղի ունեցող բանակցությունները ձախողված է որակել, նշելով, թե այս կերպ Թեհրանն ընդամենը ժամանակ է ժահում ուրանի հարստացումը շարունակելու համար և որ բանակցությունների շարունակականության ապահովումը չպետք է ինքնանպատակ դարձնել։ Այս մոտեցմանը հավանության է արժանացրել նաև Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ղեկավար Էդ Ռոյսը, ով կոչ է արել սենատին հաստատել օրենսդրի ստորին պալատում արդեն իսկ ընդունված Իրանի դեմ պատժամիջոցների նոր փաթեթի վերաբերյալ բանաձևը։ Ռոյսի փաստարկն այն է, որ Թեհրանը չի դադարեցնում իր միջուկային ծրագրերը, ինչը նշանակում է, որ պատժամիջոցները ևս չպետք է դադարեցվեն։ Որոշ օրենսդիրներու վերլուծաբաններ, սակայն, համաձայն չեն այս մոտեցմանը, պնդելով, որ բանակցությունները կարող են իրական արդյունքներ տալ, ինչը կարող է կանխել Իրանի դեմ ԱՄՆ-ի կողմից հնարավոր ռազմական գործողությունների հավանականությունը։ Ջորջթաունի համալսարանի պրոֆեսոր Քոլին Քալի խոսքերով, այս պահին առկա պատժամիջոցները բավարար են Իրանի դեմ ճնշումներ բանեցնելու տեսանկյունից։ Հիշեցնենք, որ չնայած Իրանի հետ ընթացող բանակցությունները փակուղային էին որակվում, դրանք նախատեսվում է վերսկսել նոյեմբերի 20-ից Ժնևում։ Արսեն Խարությունյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։